Գիտեք ով է Կոմիտասը։ Չէ։ Այո։ Իհարկե գիտեմ, հիշում եմ։ Վայ, ուշ լավ ասեց։ Վայ, ամոթ։ Այո։ Այո, գիտեմ։ Իհարկե։ Հայ երգահան, 27 տարի դպրոցում մանկավարժությունով պրոպագանդել եմ Կոմիտասի ով լինելը։ Ո՞ր ստեղծագործությունը կհիշեք հիմա։ Սոնայար, Քելեր ցոլեր եւ նմանատիպ լիքը ստեղծագործություններ։ Այսօր Կոմիտասի 156 ամյակն է։ Ճիշտն ասած, չեմ կենտրոնացել։ Այո։ Կոմիտասը։ Կոմիտասի շարականները։ Կոմպոզիտորը։ Երգիչ, երգահան։ Իսկ ո՞ր ստեղծագործությունն եք հիշում Կոմիտասի։ Կոմիտասի։ Այ չգիտեմ, չեմ հիշում։ Կռունկը չեք լսել, ամենահայտնիներից։ Հա։ Ով Կոմիտասը, Մայրապետ։ Գիտեք ով է։ Այո։ Ով է։ Մայրապետ Կոմիտասը։ Վարդապետ։ Վարդապետ, ներողություն, վարդապետ։ Իր ստեղծագործություններից ո՞րը եք հիշում։ Կոմիտասի ստեղծագործություններից։ Այն ամենահայտնիներից գոնե որ տենց շատ։ Կռունկը լսել եք։ Կռունկը լսել եմ։ Հորովելի լսել եք։ Հորովել լսել եմ։ Այսօր Կոմիտասի 156 ամյակն է, գիտեիք։ Չգիտեի։ Չգիտեի։ Արդեն գիտեք։ Շնորհակալություն։ Իմացա ինչ-որ մի բան։ Շնորհակալ եմ։ Այո։ Հայոց մեծ երգահան։ Իր ստեղծագործություններից ո՞րը կհիշեք։ Ողորմյա, Տեր ողորմյա, այդ երգը ես շատ եմ սիրում ու լավ լսում եմ։ Հետո վայ, մոռացա լավ ազիջան։ Հա, կռունկը։ Այսօր Կոմիտասի 156 ամյակն է։ Ես չգիտեի, կներեք։ Բայց շատ ես սիրում եմ Կոմիտասին ու իր գրած երգերը ու իր կյանքը, էլի լրիվ չգիտեմ, բայց ինչ էլ գիտեմ, ես իրան շատ հարգում ու սիրում եմ, հայոց մեծ երգահան է ինքը շատ։ Իհարկե։ Լավ կլինի։ Հիմա մի հարցեր եք, որ ես չկացամ տալ։ Իր ստեղծագործություններից ո՞րն եք հիշում։ Կոմիտասը երգիչ, երգահան, ամենայն հայոց վարդապետ։ Վարդապետն է, այո։ Արևմտյան Հայաստանից բավականին դժվարություններ կրած, վերջում հայ ազգի կողմից փառքի արժանացած, որտեղ նա մեր թագն է երաժշտության։ Ուրիշ ոչինչ չես կարող ասել։ Իսկ իր ստեղծագործություններից ո՞րը կհիշեք հիմա։ Որը հիշում է, չգիտեմ, որը իմ թոռնիկս երաժշտական դպրոցն է ավարտել։ Ես եմ իրան օգնել, որ ինքը տանը սովորի, բան լինի։ Նա շատ լավ է նվագում և ես շատ կոնկրետ չեմ կա, օրինակ հորովելը։ Ինքը ինքնուրույն սովորեց, բայց որ նվագում էր, ասում էի նվագի, անդադ լսել եմ։